Kristi. Ես օտարերի կառավարիչը միստը մեկ ժամ առաջ են մեկնարկել Հիմա մենք ակնհայտեցինք ակնհայտորեն, որ կառավարությունը, դեֆակտո կառավարությունը իր ծրագրերը փոխում է, որովհետև հաշվի են ստում փողոցի հետ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ եթե հայ մարդը դուրս է գալիս փողոց, ինքը կարողանում է փոխել այս կառավարության ծրագրերը։ Հիմա միստը մեկ ժամ չտեն մեկնարկել եւ արդեն ավարտում են, պատրաստվում են գնալ եւ գնալ դիմավորել նախարար մնացած անձագրային մուտքի մոտ։ Դեպոտո նախարարներին եւ կառավարության անդամներին գարուտող պատասխանեն։ Ես ձեր հարցը չլսեցի։ Հիմա Քանյան, մենք նաև տեսանք, թե ինչպես էր երեկ Նիկոլ Փաշինյանը հայտարարում, որ Արցախում մեր հայրենակիցներին, այսպես ասած, ուղիղ վտանգ չի սպառնում եւ իրենց կյանքը պահով է ընդեղ, հայտարարելով, որ եթե, այսպես ասենք, իրենք նաև այդ ու հանդերձ արցախցիներին ընդունելու համար մի քանի մոտ մեկ շաբաթ առաջ պատրաստություն ունեն, հատեսել, նախ սա ինչի մասին է խոսում և արդյոք շարունակություն չէ այդ բանը ճշմարտական։ Ես ուղղակի չեմ կարողանում հասկան պատկերացնել, այլևը իվեր են կաշառել, այդ ինչ կա աշխարի վրա այդքան թանկ, կամ ինչով են վախեցրել, ինչ կա աշխարի վրա այդքան վախենալու, որ կարելի է հայտարարել ճիշտ նույնը, ինչ հայտարարում է քո ճշնամական երկրի Արցախին ցեղասպանողի, Արցախային ցեղասպանողը ճիշտ նույն բառերը։ Մեկը կարա գտնի Նիկոլի հայտարարությունը, եւ այլևի հայտարարությունը գնի կողքի, գտնի երկու տարբերություն իրարից։ Նիկոլ Փաշինյանը ոչ թե դավաճանա, ոչ թե ճշնամիա, Արցախայության նկատմամբ իրականացվող ցեղասպանության հանցագիցը, ցեղասպանության հանցագիցը։ Այսքանը ես չգիտեմ աշխարհում ինչ կա, որ մարդուն կարա ստիպի հանցագից լինել ցեղասպանության։ Հավաքի մասնակիցները ասում են, որ կոնկրետ քայլեր, կոնկրետ գործողությունների մասին դերևս չեն հնչել եւ միայն այսպես իրենց խոսքով կենացներ են հնչում, որոնք որևէ արդյունք չեն տալու։ Չէք մտավախություն չունեք, որ հնարավոր է այս ալիքը ինչ որ ձևով հանգի առաջ։ Կարծում եմ երեք մեզ հաջողվեց էականորեն շտկել իրավիճակը, այսինքն առաջին անգամ հանրավակի բոլոր մասնակիցների հետ իրականացնել զանգվածային, այդ նման զանգվածային բողոքիացը Երևանում չէր իրականացվել։ Մենք հիմա պիտի կարողանանք երկու խնդիր լուծել. ավելացնել տեմպը, ավելի շատ քաղաքացիների մասնակից դարձնել զանգվածային բողոքի ակցիաներին։ 120,000 մարդը փողոցում, 120,000 Երևանի, 120,000 Արցախցու կարող է փրկել։ Մենք այդ բանաձևը պիտի կարողանանք բացատրել մարդկանց։ Ես կարծում եմ, երեք կարողացանք ավելի շատ մարդկանց ներգրավել, պիտի կարողանանք նույն տեմպով ավելացնել եւ հասնել այն կետին, երբ որ մարդիկ կորոշեն, ով ինչպես եւ ով կձևավորի Հայաստանում իշխանություն, եւ դա այո շատ կարճ ժամանակում պիտի անեն։